Ավելի քան մեկ շաբաթ է համայն աշխարհի հայությունը փոթորկված է, ինչպես 2 ամիս առաջ թշնամին հանկարծակի հարձակվեց, բայց Փառք Տիրոջ պատասխանը ստացավ եւ հետ քաշվեց, ներկայիս էլ նույն բանը տեղի ունենում։ Ադրբեջանը պատերազմ է սանձազերծել Արցախի ամբողջ սահմանագծով։ Այս անգամ այս պատերազմը շատ ավելի լուրջ է, որովհետև թշնամուն բացահայտորեն օգնում է մեր ազգի մեկ այլ թշնամի, Թուրքիան, որ 100 տարի առաջ ցեղասպանության ենթարկեց մեր ազգին, բայց նրա արյան ծարավը չի հագեցել եւ փորձում է նույն բանը կատարել ներկայիս։ Պան-թուրքիզմի նրանց գաղափարախոսությունը փորձում են իրականություն դարձնել, այն է Թուրքիայից մինչև Միջին Ասիայի թուրքալեզու պետությունները դարձնել մեկ պետություն եւ այդ ամենի դեմ Հայաստանը եւ Արցախը նրանց կոկորտում ոսկոր է։ Թշնամու կողմից մեր զինվորների դեմ կռվում են վարձկաններ, բերված Սիրիայից, ISIS-ի մնացուկներն են սրանք, որ փողի համար եկել են կռվելու, նայոմնիկներ, եւ նաեւ Լիբիայից, Աֆղանստանից։ Թուրքիայի նախագահ Էրդողանը, ներկայի Հիտլերը, որ երկրագնդի թիվ 1 քաղաքական պոռնիկն է, վերջերս մի առիթով ասել է 100 տարվա առաջվա հայերի ընդհանրապես դեմ գործածը, նշելով, որ մեր հայրերի արածը պիտի վերջնագծին բերենք, այսինքն ավարտենք, մեկ այլ ցեղասպանություն են ծրագրում։ Իրապես սատանայի որդի է սա եւ ների հոգին իր մեջն է եւ նաեւ Ադրբեջանի երկարականչ ավանակին հրահրում է, որ այս պատերազմը շարունակվի։ Ժամանակակից աշխարհի արդիական զենքեր են գործածվում, թեև թշնամու զոհերը տասնապատիկ ավելի են, բայց մենք աշխարհում այնքան քիչ ենք, որ ամեն մեկ հայորդու մահը մեզ համար ցավ է։ Եվ հիմնականում 18-ից 20 տարեկան երիտասարդներ եւ չեք կարող երևակայել, պատկերացնել նրանց ծնողների հարազատների վիճակը, ողբը, ցավը, այդ զինվորներից մեկը մեր զավակը կարող է լինել։ Թշնամին այնքան նենգ է, որ նաև ռմբակոծում է բնակավայրերը, խաղաղ բնակիչների շարքում զոհեր կան, այդ թվում կանայք, երեխաներ, ծերեր։ Սա միջազգային օրենքի կոպիտ խախտում է, բայց եւ տեսնում ենք միջազգային հանրությունը դեռևս գործնական ոչ մի քայլ չի անում, միայն հայտարարություններով ինչ։ Այս պատերազմը համախմբեց մեր ազգին մեկ անգամ եւս, հազարավոր կամավորներ ոչ միայն Հայաստանից, այլ նաեւ Ռուսաստանից, Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, որքան երիտասարդներ են գնում Արցախի սահմանագիծը, առաջնագիծը պաշտպանելու համար։ Հանրահարթարությամբ պիտի ասենք, նաև կամավորներ են մեկնել հայերի հետ ապրող փոքրամասնություններից, եզդիներից, ասորիներից, հույներից։ Նրանք էլ համարում են Հայաստանը իրենց հայրենիքը եւ գնացին պաշտպանելու այդ սահմանները։ Այս պատերազմը ամեն մեկ հային է հայտարարված, ոչ միայն Հայաստանում, բուն Արցախում ապրող, այլ նաև Սփյուռքում, ամենուրեք, իմացեք, սա ցեղասպան պատերազմ է, հետևաբար ամեն մեկից դեմ է։ Ուստի թշնամուն դեմ դնելու համար ամեն մեկ հայի ներդրումը պիտի լինի։ Առաջին անհրաժեշտության միջոցներ հասցնել, առատաձեռն ֆինանսական միջոցներ տրամադրել, որտեղ այդ զենքը եւ զինամթերք
հայթայթելը հսկայական ծախսեր են։ Ժամանակը պիտի ասենք օրհասական է, ուստի առիթն է, որ ազգովի Տիրոջը դիմենք, որ ունի ամենայն զորություն, որ կարող է մեզ օգնական լինել, մեր աղոթքները խոնարհաբար Տիրոջը ներկայացնենք։ Խնդրենք, որ Տերը Սուրբ Հոգիով մխիթարի հերոսաբար զոհված զինվորների հարազատներին, որ այս ողբերգական վիճակներում Տիրոջը գտնեն։ Աղոթենք նաև այս պահին թշնամուն դիմակայող զինվորների պաշտպանության համար, ինչպես այս առավոտ շատերս աղոթեցինք եւ շարունակենք մեր աղոթքները, որ Տերը իր պաշտպանությունը անի մեր զինվորներին։ Նաև աղոթենք, ինչպես Աստծո խոսքն է ասում, երկրի առաջնորդների համար, հետևաբար աղոթենք Հայաստանի վարչապետի, Արցախի նախագահի եւ ռազմական ղեկավարության համար, որ Տերը նրանց երկնային իմաստություն տա ամեն որոշումները ճշգրիտ ձևով կատարելու եւ սատանայի թշնամու ծրագրերը խափանելու համար։ Վերջերս Արցախի հերոսի կոչում ստացած Կարեն Ջալավյանի խոսքերը զինվորների առջև. Եթե Քրիստոս սրտիդ մեջ ես ընդունել, ոչինչից չես վախենա ու միշտ հաղթական կլնես։ Տերը թող այս պատերազմի մեջ հաղթություն տա մեր ժողովրդին, իսկ մենք շարունակենք մեր աղոթքները Աստված պահապան կռվող զինվորներին եւ համայն հայությանը։ Ճամփաները ցույց տուր մեզ, շավիղները սովորեցրու դու մեզ ճշմարտության, առաջնորդիր զավակներին և քո լույսը, սփռիր մեր հոգիների մեջ, Տեր, մեր ազգիս մեղքերն անթիվ, բացիր աչքերը կուր, լուսավորիր նրանց քո լույսով, Տեր, մեր ազգիս մեղքերն անթիվ, բացիր աչքերը կուր, լուսավորիր նրանց քո լույսով, Հայաստան, ունես կարիքը Քրիստոսի, Հայաստան, դարձիր քո ճանապարհներից, Հայաստան, ունես կարիքը Քրիստոսի, Հայաստան, դարձիր քո ճանապարհներից, քո ճամփաները ցույց տուր մեզ, շավիղները
սովորեցրու դու մեզ ճշմարտության առաջնորդիր զավակներիդ և քո լույսը սփռիր մեր հոգիների մեջ Տեր ներիր ազգիս մեղքերն անթիվ բացիր աչքերը կույր լուսավորիր նրանց քո լույսով Տեր ներիր ազգիս մեղքերն անթիվ բացիր աչքերը կույր լուսավորիր նրանց քո լույսով Հայաստան ունես կարիքը Քրիստոսի Հայաստան դարձի քո ճանապարհներից Հայաստան ունես կարիքը Քրիստոսի Հայաստան դարձի քո ճանապարհներից Հայաստան ունես կարիքը Քրիստոսի Հայաստան դարձի քո ճանապարհներից Հայաստան ունես կարիքը Հիսուսի Հայաստան դարձի քո ճանապարհներից Այսօրվա մեր հոգևոր նյութը ջրի մկրտությունը փրկության պայման է հարցադրում հաճախակի տրվող հարց է եւ պատասխանը երկու տարբերակ ունի կամ այո է կամ ոչ Սուրբ գրքով քննենք եւ տեսնենք որն է ճշմարտությունը Աստծո խոսքով եւ միմիայն Աստծո խոսքով է մեզ հայտնվում ճշմարտությունը, որ մահը վերջը չէ, այլ նոր հավիտենական կյանքի սկիզբը, որ մարդ արարածը անմահ է, այս կյանքից հետո պիտի շարունակվի նրա կյանքը հավիտենականության մեջ եւ միակ հարցը եւ ամենակարևոր հարցը հետեւյալն է որտեղ պիտի անցկացնի իր հավիտենականությունը դրախտում թե դժոխքում երկու վայրեր որ իրական են եւ այստեղ այս հանգամանքում կարևորագույն գործոնը հավատքն է ճշմարիտ հավատք ունեցողը գնում է դրախտ Եվ նա, որ հավատք չունի, գնում է դժոխք, Աստծո խոսքն է ասում։ Ուրեմն այս կյանքի ամենամեծագույն որոշումը դա է եւ կյանքի գլխավոր նպատակն է փրկված լինելը։ Ինչից պիտի փրկվենք մահից, գերեզմանից, դժոխքից, իսկ այս ամենին տանում է ինչը մեղքը Մեղքի վարձքը մահն է, ինչպես Աստծո խոսքն է ասում, այսինքն մեղքի վճիռը, հետևանքը մահն է։ Ադամի սերունդը եւ աշխարհ եկող ամեն մեկ մարդ մեղավոր բնությամբ է ծնվում, որի արդյունքում ինքնաբերաբար, ինքնաբուխ ձևով մեղքեր է գործում։ Եթե մեղքեր է գործում, արդեն կոչվում է մեղավոր։ Անկամ մեկ մեղքը կատարած մարդուն մեղավոր է դարձնում։ Կա այնպիսի մեկը, որ մեղք գործած չլինի։ Եթե մեկ ասի այո, սուտ է խոսում։ Այնպես որ ամեն մարդ իր սրտի դրդումով արևածաղկի սերմերի նման մեղքը չրթում է։ Այդպես
ինքնաբուխ ձևով մեղքը դուրս է գալիս եւ դա պատճառ է դառնում մարդու դժոխք գնալուն, եթե միջև իր կյանքի վերջ չապաշխարի։ Եվ պիտի ասենք, որ վերջնական տեղը դժոխքն էլ չի։ Աստծո խոսքը ասում է, որ ծծումբով այրված կրակի լիճ կա, որ ճերմակաթուռի դատաստանից հետո այնտեղ պիտի գնան մարդիկ եւ հավիտյանս հավիտենից այդ կրակների մեջ պիտի տանջվեն ու որևէ մեկը նրանց չպիտի ազատի։ Ասացների վառ վկայությունը Հովանու 3:36 համար։ Ով որ որդուն կհավատա, այս հավատալը ինչպես ենք պատկերացնում, ապաշխարությամբ Տեր եւ Փրկիչ է ընդունել Հիսուսին, հավիտենական կյանք ունի, եւ նա որ որդուն չի հնազանդվում, այսինքն չի ապաշխարում, Աստծո բարկությունը նրա վրա մնում է, կա եւ մնում է։ Փրկությունը Աստծո կողմից տրված նվեր է, ձրի է, grace։ Աստված այդ փրկությունը մեկնում է եւ մարդուն հնարավորություն կա տրված հավատքի ձեռքով այն վերցնելու։ Եփեսացի 2:8 եւ 9 համարները շատ հանրայտ համարներ են։ Շնորհքով փրկված ենք ինչպես հավատքի ձեռքով փրկությունը վերցնելով, եւ սա մեզանից չէ, այլ Աստծո ձրի պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը հանկարծ չասի, ես գործեր եմ արել, հետեւաբար արժանի եմ փրկության։ Փրկությունը հավատքով է միմիայն եւ համարների տեղատարապ կա Աստծո խոսքի մեջ։ Սակայն մի շարք հանգամանքներ կարծես թե շփոթության են մատնում մարդկանց, ոմանք հոգեվոր գիտության մեջ տկար են կամ սխալ գիտելիքներ են անբարել եւ հաճախել Աստծո խոսքը սխալ ձևով մեկնում են։ Օրինակ, Գործ Առաքելոց 2-րդ գլուխ 36-ից 39 համարները Պետրոս Առաքյալի աստվածաբանական ելույթներ Պենտեկոստեի օրը եւ ավարտից հետո տեսեք ինչ տեղի ունեցավ։ Ուստի բոլոր Իսրայելի տունը ճշմարտապես թող գիտենա, թե Աստված զանիկա Տերը լավ արավ օծյալել այն Հիսուսը, որ դուք խաչեցիք։ Երբ այս բանը լսեցին, իրենց սրտերի մեջ զղջացին եւ ասին. Պետրոսին եւ մյուս առաքյալներին, մարդիկ եղբայրներ, ինչ անենք։ Պետրոս Սավանոց, ապաշխարեցեք ու ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը պիտի ընդունեք։ Վասնզի խոստումը ձեզ, այսինքն որպես հրյաներ եւ ձեր որդիներին եւ բոլոր հերու եղողներին է, որ Աստված հեթանոսների ժողովուրդ պիտի հավաքեր, որոնք մեր Տեր Աստվածը պիտի կանչեն։ Սակայն Գործ Առաքելոց 3-րդ գլուխ եւ 19 համարի մեջ մենք կարդում ենք հետեւյալը. Ուստի ապաշխարեցեք ու դարձի եկեք, որպեսի ձեր մեղքերը ջնջվին։ Ուրեմն նախորդ կարդացածի մեջ հետեւյալ ասվեց, որ թող մկրտվին Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար։ Այսինքն դուրս է գալիս, որ ջրի մկրտությամբ մեղքերի թողություն է տեղի ունենում։ Այդ պարագային ինչու 3-րդ գլխի 19 համարում ասում է, որ ապաշխարեցեք եւ դարձի եկեք, որպեսզի ձեր մեղքերը ջնջվի։ Հիմա ջրի մկրտությամբ է մեղքերը ջնջվում, թե ապաշխարությամբ։ Սակայն ինչու 2-րդ գլխում այս բաները ասվեց։ Եվ ոմանք այս համարի վրա հիմնվելով ասում են, որ ջրի մկրտությունը փրկության մաս է կազմում, անբաժանելի մի մասն է, եւ եթե մեկը ջրի մկրտություն չունի, հետեւաբար փրկություն չունի։ Որպեսզի այս համարը քննենք, գրված է։ Պիտի տեղափոխվենք Մատթեոս 3-րդ գլուխ եւ կարդանք 11-ից 17 համարները։ Հովանես մկրտիչն է խոսում։ Ես ձեզ ջրով կմկրտեմ ապաշխարության համար,
Բայց իմ ետևես եկողը ինձ մեծ զորավոր է, ես նրա կոշիկները կրելու արժանի չեմ, անիկա ձեզ պիտի մկրտե Սուրբ Հոգիով ու կրակով։ Ուստի, որու հեծանոց իր ձեռքն է, եւ իր կալը պիտի մաքրե, եւ իր ցորենի ամբարը պիտի ժողվե ու հարդը պիտի այրե չմարող կրակով։ Այն ատեն Հիսուս Գալիլեային Հորդանան եկավ Հովանեսին, որպեսզի անկե մկրտվի։ Հովանես կարգիրել զանիկա ու գսեր. Ինձի պետք է որ քեզ մկրտվիմ եւ դու ինձ մկրտելու կգաս։ Հիսուս պատասխան տվեց եւ ասավ. Թող դուր հիմա վասնզի այսպես կվայելե մեզի որ բոլոր արդարությունը կատարվի։ Ետքը թող տվավանոր, երբ Հիսուս մկրտվեցավ, շուտ մը ջուրեն դուրս ելավ եւ ահա երկինքը բացվեցավ ու տեսավ Աստծո օքին, որ աղավնու պես կիշներ ու կքար իր վրա եւ ահա երկնքեն ձայն մը եկավ, որ կսեր ասիկա է իմ սիրելի որդիս, որուն հավնել եմ։ Հրեաների համար, Իսրայելի համար Աստված նրանց կանչել էր ազգովի ապաշխարության, որտեվ Աբրամից ի վեր, որ նրանք ընտրվել էին, ձախողվել էին բոլոր դարերի մեջ։ Աստծուն անհավատարիմ էին գտնվել, թեև անհատապես էին ջրի մեջ մտնում, մեղքերը խոստովանում, բայց հավաքականորեն պիտի ապաշխարեր ազգը։ Տեղի ունեցավ։ Ոչ, անհատապես տեղի ունեցավ։ Ովքեր եկան մկրտվելու։ Արդյոք երկրի մեծամեծները եկան, իշխանները եկան։ Քահանայական կազմը եկավ, ոչ։ Աստծո խոսքը ասում է, եթե ընդունած լինեին իշխանները եւ մեծամեծները, այլ փառաստերը խաչը չէին հանի։ Հետևաբար նրանք կանչված էին ազգովի ապաշխարության, որի մեջ ձախողեցին եւ միայն անհատներ էին, որ այդ փրկությունը ստացան։ Լավ, այս պարագային ինչպես պիտի պատկերացնենք Տեր Հիսուսի մկրտությունը։ Ինչու Հիսուս մկրտվեց եւ ոմանք Տեր Հիսուսի մկրտությունը որպես օրինակ են վերցնում։ Հիսուսի մկրտությունը բացառիկ մի բան էր եւ բոլորովին մենք այն չենք կարող նույնացնել ջրով մկրտության մնացած օրինակների հետ, որովհետեւ ովքեր գալիս էին իրենց մեղքերն էին խոստովանում։ Հիսուս մեղք ուներ, որ խոստովաներ, քավլիցի, բայց արդարությունը կատարվելու համար, քանի որ ազգովի պիտի գային, Հիսուսը նրանցից եկավ մարմնի կողմանե, հետևաբար ինքը իր մասնակցությունը բերեց եւ այդ օրը, այդ պահին պիտի տեղի ունենար երկնքից նրա օծումը հոր միջոցով, սա իմ սիրելի որդիս, որուն հավնել եմ, որից հետո նրա հասարակած գործունեությունը պիտի սկսվեր։ Մեր կենտրոնացումը ջրի մկրտությունն է։ Գիտեք, որ կատարում են նաև մանկամկրտություն, անգիտակից երեխային մկրտում ես, որ ինչ։ Եվ որևէ սուրբ գրային օրինակ չունենք, որպես հիմք վերցնենք դա։ Մի երկու ընտանիքների մասին գրված է, որ հավատացին եւ մկրտվեցին, ասում են, տեսնում եք, ընտանիքի երեխա չկա, բայց գրված է, որ հավատացին։ Հետևաբար նրանք չափահաս էին, այդ տան զավակներն էին, բայց չափահաս էին, հավատացին եւ մկրտվեցին։ Մանկամկրտություն, որտեղ է գրված, քարոզախոսություն ունեք, մանրամասնությամբ այնտեղ կա։ Ուրեմն մկրտություն բապտիզո անգլերենով բացատրությունը, որ վերցնում են immerse, այսինքն ընկրվել, սուզվել, բայց այստեղ ամենակարևորը ոչ թե տեսանելի գործողությունն է, այլ կարևորը իմաստն է։ Եվ այդ իմաստը շատ խորհենք է։ Օրինակ, Ղուկաս 12:50 համարում Տեր Հիսուս է ասում. մկրտությունն ունեմ մկրտվելու եւ ինչպես կտագնապեմ միջև այն կատարվի։ Հիսուս ջրի մկրտության մասն է խոսում, բոլորովին։ Որն է այդ մկրտությունը? Խաչելությունը։ Ուրեմն
Մկրտվել նշանակում է թաղվել, հարություն առնել։ Այն մահվան եւ հարության խորհուրդն է։ Բապտիզո բառը իր էության մեջ, իմաստի մեջ դա է նշանակում։ Եկեք կարդանք Հռոմեացիս 6-րդ գլխից 3-ից 5 համարները, ուղղակի ամեն բան դրվում է իր տեղը։ Չգիտեք թե մենք, որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, անոր մահվանը մկրտվեցանք, ոչ թե ջրի մկրտությունին նկատի ունի։ Անոր է թաղվեցանք մկրտությունով մահվան համար, որպես ինչպես Քրիստոս հոր փառքով հարություն առավ, մեռելներից, այնպես մենք էլ կյանքի նորոգության մեջ պտտենք, այսինքն որպես նոր մարդ հարություն առած ապրենք, միջև Տիրոջ հետ միանանք։ Սրանից զատ Տեր Հիսուս իր համբարձվելուց առաջ իր աշակերտներին այդ մեծագույն հանձնարարականը տվեց Մատթեոս 28:19 գնացեք համայն աշխարհ եւ աշակերտեցեք եւ նրանք ովքեր որ հավատան ինչ արեք մկրտեցեք անվամբ Հոր Որդու եւ Սուրբ Հոգու հասկանում ենք որ այս նյութը հիմնավոր ձևով բացատրելու համար ապացույցներ են պետք ում ապացույցներ նրանց ովքեր 1-2 համարի վրա ոտք են կողել կանգնել են եւ ասում են որ ջրի մկրտությունը պարտադիր պայման է փրկվելու համար մեկ նախադասությամբ ասենք այդպիսիները Քրիստոսի շնորհքը անարգում են որովհետեւ փրկությունը ձրի է շնորհք է Ար վերցրու Աստված այդպես տվեց նրանց ովքեր որ վերցնում են մենք որևէ մի բան ունենք այդ գործի մեջ բացարձակ ոչինչ այլ միակ մի բանը սա էր որ մենք այո ենք ասել Եվ Աստված մարդուց որևէ բան չի ակնկալում միայն այդ հավատքը Պողոս առաքյալը փրկության բանաձև ամենապարզ ձևով տալիս է Կորինթացիներին գրած Առաջին նամակի 15-րդ գլուխ առաջի 4 համարները Եղբայրներ ձեզ կիմացնեմ այն ավետարանը որ ես ձեզի քարոզեցի եւ որ ընդունեցիք եւ անոր վրա հաստատված եք որով կփրկվինք ալ եթե ամուր բռնենք այն խոսքը որ ես ձեզ քարոզեցի այնպես որ պարապտեղը հավատացած չլինենք վասնզի ամենից առաջ ես ձեզ ավանդեցի զանիկա որ ես ընդունեցի թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ գրքերի ըսածի համեմատ թաղվեցավ եւ հարություն առավ երրորդ օրը գրքերի ըսածի համեմատ ահա ավետարան ահա գլխավոր նյութը Հիսուսի մահը եւ հարությունը հավատալ նրա ամենակարող Աստված լինելուն մեղքեր խոստովանել այդքան մի բան ջրի մկրտության մասին անգամ ակնարկություն կա չկա բոլորովին Պողոս առաքյալը իր գրությունների մեջ մեկ անգամ է միայն անդրադարձել ջրի մկրտությանը հետևյալ կերպ Առաջի Կորինթացիս առաջի գլուխ 17 համար ասում է Քրիստոսից մկրտելու չի ուղարկել այլ ավետարանը քարոզելու եւ իր կատարածը որն էր ջրի մկրտության այդ նույն գլխի 14-15 համարները ասում է մկրտեցի Կրիսպոսին Գայոսին Ստեփանոսի ընտանիքին եւ ուրիշ այլևս չեմ հիշում, որը մեկին մկրտեցի թե ոչ։ Ուրեմն բապտիզո ինչ է նշանակում սուզվել, ընկղվել, շատ ավելի խորունկ իմաստ ունի եւ երկու շատ դիպուկ համարներ ձեզ պիտի բերենք, խիստ ուսուցողական է։ Գրեք այս համարները։ Հետո դուք սերտեք։ Կողոսացիս 2-րդ գլուխ 12 համար Թաղվելով Հիսուսի հետ մկրտությունով բապտիզո նրա հետ մեռանք, որով նրա հետ հարություն առանք Աստծո զորությանը հավատալով, որ նրան մեռելներից հարուցանեց։ Ուրեմն մեռնել, հարություն առնել եւ այս համատեքստում է, որ պիտի նայենք մկրտություն գաղափարը ընդհանրապես։ Բուն իմաստը եւ այս պարագային Եթե մեկը ջրի մկրտությունը
փրկության անբաժանելի մաս է կազմում, պիտի ասենք դա հոգևոր տգիտություն է եւ դրանով խափանում է Քրիստոսի շնորհքը։ Մեկ այլ համար Գաղատացիս 3:27 համար։ Քանզի դուք ամենքդ, որ Քրիստոսով մկրտվեցաք, ինչպես հասկանանք, Քրիստոսի մեջ մկրտվեցաք, Քրիստոսը ձեր վրա հագաք, որովհետև նրա հետ մեռանք հավատքով, նրա հետ հարություն առանք հավիտենական կյանքի համար։ Հենց այս սկզբունքի իման վրա էլ կամ այս շրջանակներում է, որ պիտի դիտարկենք Պետրոս առաքյալի գրությունը, առաջի իր ընդհանրական թղթի 3:21 համար, որ մեզ էլ այս օրինակի պես մկրտությունը հիմա կապրեցնի, ահան, տեսնում եք, եթե չմկրտվեք, հավիտենական կյանք չունեք։ Այդպես հասկանանք, բայց գրված է, ինչպես պիտի բացատրենք։ Ոչ թե մարմնի ախտը մեկտի հանելը, հապա բարի խճմտանքի վկայությունը առ Աստված Հիսուս Քրիստոսի հարությունով իրականացած մի բան։ Ջուրը ինչպիսի գործառույթ կարող է կատարել։ Կարդացինք քիչ առաջ։ Մարմնի ախտը կարող է մեկտի հանել։ Բայց իրական մկրտությունը բապտիզոն մեր ինչ ասած, խճմտանքի վկայությունն է։ Մեր խճմտանքը երբ է դառնում իրական ճշմարիտ, երբ որ Սուրբ Հոգին է մեր մեջ գալիս, երբ է այն տեղի ունենում, երբ որ մենք ապաշխարում ենք հավատալով Հիսուսի հետ 2000 տարի առաջ խաչի վրա մեռանք, հավատալով նրա կատարածին հարություն առանք հավիտենական կյանքի համար։ Նրանք, ովքեր որ ջրի մկրտությունը փրկության անբաժանելի մասն են համարում, ձախողված են։ Եվ մի շարք համարներ ձեզ ներկայացնենք օրինակներ, Մատթեոս 9:1-2 համարը։ Տեր Հիսուս նավը մտնելով Անդիի կողմը անցավ եւ գնաց իր քաղաքը։ Իրեն անդամալուծը բերին, որ մահճի մեջ պարկած էր։ Հիսուսը անոնց հավատքը տեսնելով ասավ անդամալուծին. «Քաջալերվե որդյակ, քու մեղքերդ քեզ ներված են»։ Եվ սրանից հետո որևէ ակնարկություն ջրի մկրտության համար չկա։ Այսինքն, քո մեղքերդ քեզ ներված են, ինչ ենք հասկանում, որ դու փրկված ես, որ դու Քրիստոսով արդարացար, որ Քրիստոսի մեջ սրբություն ունես, որ դու արդեն հավիտենական կյանք ունես։ Հիսուս Փարիսեցի Սիմոնի տունը հրավիրված էր։ Իրեն աղաչել էին, որ գա այնտեղ, որ միասին ճաշեն։ Երբ որ նստած էին սեղանի շուրջ, հանկարծ այնտեղ մտավ մի կին, որ մենք քննելով, թեև անունը չի գրված, հասկանում ենք, որ Մարթայի քույրը, ով էր, Մարիամն էր, որ եկավ իր ձեռքին մի շիշ անուշահոտ յուղ կար, լացում էր եւ իր արցունքներով Տեր Հիսուսի ոտքերը թրջվել էր եւ իր մազերով սրբում էր։ Եվ յուղով էլ նրան օծեց Տեր Հիսուսին։ Եվ Սիմոնը իր մտքի մեջ խորում էր հետեւյալը. եթե այս մարդը իմանար ով է այս կինը, որ այստեղ է եկել, հա? Քանի որ Տեր Հիսուս սրտերը գիտի, բացահայտեց Սիմոնի կեղծավոր լինելը։ Նա ինք իրեն համատում էր այդ կնոջ հետ եւ բարոյապես իրեն այնքան բարձր էր տեսնում, կեղծավորված։ Սակայն այդ կինը այնտեղ ինչի համար էր եկել։ Եվ Հիսուս ասաց. ես արդարների համար չեմ եկել, այլ մեղավորների համար։ Կարդում ենք 48 համարը։ Եկավ իր մեղքերը խոստովանեց այդ կինը։ Քո մեղքերը ներված են, այսինքն դու փրկված ես։ Եվ դրանից հետո չասավ. գնա անպայման հատուկ մի միջոց անի, որ ջրով մկրտվես։ Այսպիսի բան ասվեց։ Ոչ։ Ղուկաս 18-րդ գլուխ Մաքսավորը եւ Փարիսեցին երկուսն էլ գնացին տաճար աղոթելու։ Փարիսեցին գիտեք, կեղծավորը ինքը իր գլուխն էր գովում։
իր անձներ փառաբանում։ Ես ուրիշների նման չեմ, այս մեղավորի նման էլ չեմ, 10-րդս տալիս եմ այս ու այն բաները, բայց այդ մաքսավորը երկինք անգամ չէր կարողանում նայել իր կուրծքներ ծեծում ասելով. Տեր, ողորմի զիս մեղավորիս։ Եվ Տեր ինչ ասաց, այս մարդը իր տուն արդարացած գնաց, քան նա որ ինք իրեն էր արդարացնում։ Եվ շատ ու շատ օրինակներ կա, օրինակ Աջակողմյան ավազակի օրինակը Ղուկաս 23-րդ գլխի 39-ից 43 համարները կարող եք քննել։ Տեր հիշի ինձ, երբ որ քու թագավորությունովդ գաս 43 համարի մեջ Հիսուս նրան պատասխանեց. Այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես։ Դուք պատկերացնում եք Աջակողմյան ավազակի հավատքը։ Մեկին է դիմում, որ իր հետ հավասար խաչվում է, սակայն հավատում է, որ այս անձնավորությունը հարություն պիտի առնի եւ ինքը Տերը եւ Աստված է։ Ասում է. հիշիր ինձ, երբ որ քու թագավորությամբ գաս։ Այսինքն հավատում եմ, որ դու թագավոր ես եւ այդ թագավորությամբ պիտի գաս։ Եվ այսպիսի օրինակներ շատ ունենք, որ ջրի մկրտությունը բոլորովին էլ փրկության պայման չէ։ Ուրեմն ինչ անենք, ջրի մկրտությունը մի կողմ դնենք։ Այդպես վարվենք։ Երբեք։ Այն Տիրոջ կողմից տրված պատվիրան է։ Այո, փրկության մաս չի կազմում, սակայն որոշակի բաների համար ծառայում է։ Որպես հավատքի հասարակած վկայություն։ Երբ որ հավատացյալին ջրով մկրտում ենք, նա գալիս է ոչ թե իր մեղքերն է խոստովանում, որտեղ իր մեղքերը խոստովանել է, որ գալիս է, եւ ջրի մեջ իր դավանությունն է բերում, ներկայացնում է իր հավատքը։ Տարիներ շարունակ ջրի մկրտություններ ունեցել ենք, հարյուրավորներ մկրտվել են, երկու հարցադրում են նրանց տրվել. ով է Հիսուս քեզ համար։ Եվ ասացինք, ջրի մկրտությունը հանդիսանում է որպես հավատքի հասարակած վկայություն, եւ պատասխանը իմ Աստվածս է, Տերս է եւ իմ փրկիչս է, եւ երկրորդ հարցումը ուխտի դավանություն է, covenant է սա, միչև կյանքիդ վերջ Հիսուսին հավատարիմ պիտի մնաս եւ մարդկանց ներկայությամբ, բազմության ներկայությամբ պատասխանը միանշանակ այո է, որից հետո այդ խորհուրդը սուզվում է ջրի մեջ, Քրիստոսի հետ մեռա եւ դուրս գալով Քրիստոսի հետ հարություն առա։ Ահա իրական խորհուրդը ջրի մկրտության։ Մի անգամից ասենք, ներքին որոշակի փոփոխություններ տեղի չի ունենում, սակայն հավատացյալի կյանքի մեջ բավականին փոփոխություններ գալիս են, այսինքն հավատքի կյանքի քաջալերանք, նվիրում Աստծո եւ այն գիտակցությունը, որ այս քայլը անելով եւ ես Տեր Հիսուսի պատվիրանն եմ կատարում, իրենից բավական բան է ներկայացնում։ Նաեւ ջրի մկրտությունը շատերի համար դառնում է ցատկելու հենակետ, տրամպլին, որից հետո Տիրոջը ավելի է մոտենում։ Եվ Աստծո խոսքը ասում է. մոտեցեք ինձ եւ ես ձեզ պիտի մոտենամ։ Ջրի մկրտությունը Տեր Հիսուսի պատվիրած երկու ծեսերից մեկն է, առաջինը կոչվում է հաղորդություն, communion, որ Տիրոջ կյանքին ենք հաղորդվում, այդ գինին եւ հացը հավատքով երբ որ վերցնում ենք, Քրիստոսի կյանքին հաղորդ ենք լինում։ Եվ մյուսը ջրի մկրտությունն է։
Եթե հաղորդությունը շարունակական է, ըստ հաստատված, ասենք, կանոնների, եկեղեցիներ կան ամսական 2 անգամ են հաղորդություն վերցնում, կամ հարմար առիթին, մեր եկեղեցում ամեն ամսվա առաջի կիրակին մենք հաղորդություն ենք վերցնում։ Սակայն ջրի մկրտությունը կատարվում է քանի անգամ? Միայն մեկ անգամ։ Ովքեր կարող են մկրտվել? Բոլոր նրանք, ովքեր որ ճշմարտապես ապաշխարել են, վերստին ծնունդ ունեն։ Ճիշտ է, որ սրտերը Աստված է քննում, եւ հակառակ բաներն էլ ենք տեսել, քիչ հետո այդ մասին։ Քանի տարեկան պիտի լինի մեկը, որպիսի ջրի մկրտություն ունենա։ Ասենք հետեւյալը. գիտակից պիտի լինի մեղքը ճանաչելու։ Հիմա երբ որ վկայություններ են տալիս, որ 6 տարեկան էի, երբ որ ապաշխարեցի։ Հավատում եք այդ ապաշխարության ճշմարտությանը։ Միայն այդ մամայի կամ տատիկի ասած այդ խոսքերը կրկնելը չի, Տեր Հիսուս ինձ ների եւ այլն, դա չի ապաշխարությունը, այլ անձը ինքը գիտակցորեն պիտի հասկանա ինչ է մեղքը եւ իրեն մեղավոր համարելով Տիրոջ առջեւ խոստովանություն անի։ 13, 14, 15 կախված է երիտասարդի գիտակցությունից, որ տարիքում է, որ ավելի է լավ է հասկանում։ Եվ պատահական չէ, որ հրեական բար միցվա կա, այն կատարում են եւ 13 տարեկանում է տեղի ունենում, այսինքն հռչակում են, որ այս երիտասարդը այլևս գիտակից է, հասունացած մեկն է, որ կարող է նաեւ Տիրոջը ծառայություն անել։ Ապաշխարելուց որքան հետո է, որ ջրի մկրտություն պետք է անել։ Գիտեք ինչպիսի ծայրահեղ գաղափարներ կան, 3 տարվա փորձաշրջան են տալիս, 3 տարի, նրա վարք ու բարքը, ընթացքը պիտի քննեն տեսնեն, հանկարծ մի սխալ բան տեսան, զրկում են մկրտություն անելուց, այդ մկրտություն անելը իրենց ձեռքին լծակ է, նայ հա, ջրի մկրտություն չեն կան։ Փիլիպոսը, երբ որ եթովպիացի թագուհու մի պաշտոնյային հանդիպեց, Սուրբ Հոգին տարավ նրան, նա էլ Երուսաղեմից իր երկիրն էր վերադառնում, կարդում էր Եսայի մարգարեությունը, 53-րդ գլուխը, եւ չէր հասկանում։ Փիլիպոս նրան մոտեցավ, ասաց, կարդացածդ հասկանում ես։ Նա էլ ասաց, եթե մեկը չբացատրի, ինչպես պիտի հասկանամ։ Եվ Փիլիպոսը բացատրեց, որ սա մարգարեն իր համար չէ խոսում, այլ Մեսիայի համար է, եւ տեսավ ու քննեց այդ անձնավորության հավատքը, եւ նա ասաց, ինչն է որ հիմա պիտի արգելե մկրտվելու։ Եվ Փիլիպոսի պատասխանը, եթե կհավատաս, ոչինչ չի արգելում։ Եվ այդտեղ ամենակարևորը փոխված սիրտն է։ Ճշմարտապես, եթե մեկը հավատում է, նրան կարելի է։ Սողոսը Դամասկոսի ճանապարհին գնում էր քրիստոնյաներին հալածելու եւ այնտեղից նրանց պիտի բերեր, որպեսզի նրանց պատժեին, Տեր Հիսուս հայտնվեց այդ ճանապարհին։ Եվ նա մեռելի նման գետին ընկավ։ Եվ հետո նա Անանիայի տունը գնաց եւ հաջորդ առավոտյան, երբ որ ելավ, իր աչքերին թեփուկներ կարետի թափվեց, ելավ ու ջրով մկրտվեց ու ժողովարանը մտնելով դե պատկերացրեք։ Պողոս հին ուխտի գիտակ, որ ամեն ինչ տեսավ որպես Քրիստոս եւ ամեն բան խորհրդանշում էր Քրիստոս, ինչպես ձուկը ջրում սկսեց քարոզել ժողովարանի մեջ։ Ուրեմն ջրի մկրտություն չունեցած մեկը կարող է հաղորդություն վերցնել։ Գիտեք, որքան կատաղի դիմադրողներ կան, որ անպայման պիտի ջրի մկրտություն ունենա, հետո նոր հաղորդություն վերցնի։ Որտեղ է գրված, այսինչ մարդկային դրված կանոններ են։ Կարևորը մարդու սիրտն է,
Սիրտն է, եթե այդ սիրտը փոխված է, եթե այդ հավատքը շոշափել ես նրա։ Քիչ եք տեսել ջրի մկրտություն ունեցողներ եւ պարծենում է, որ ջրի մկրտություն են ունեցել։ Հավատքը քննում ես գաղջություն գաղջությանց։ Ուրեմն եթե դա այդ ազնվորությունը ջրի մկրտություն է ունեցել, կարող է հաղորդություն վերցնել, բայց որ մեկը ճշմարիտ ու ամուր հավատք ունի, չի կարող վերցնել, եթե ջրի մկրտություն չի ունեցել։ Ուրեմն այս ամենը մարդկային դրված ուրեմն օրենքներ են, հերթականություններ են, որ հաստատել են։ Քանիսներ վախեցած հարցնում են, որ տարիներ ի վեր ապաշխարել են, Տեր Հիսուսին շատ են սիրում, բայց ապրում են այնպիսի մի տեղ, օրինակ Ռուսաստանի, Սիբիրի, ինչ որ մի գյուղում, ասենք տարիներ առաջ իրենց համար այնտեղ գործ է եղել, գնացել են, հաստատվել են, ընտանիք, երեխաներ, չկա եկեղեցի, չկա մեկը, որ իրենց մկրտի, սակայն ճշմարտապես Հիսուսին հավատում են։ Կփրկվեն թե ոչ, հարցում են տալի։ Ձեզ եք հարցում, կփրկվեն թե ոչ։ Փրկությունը հավատքով է, վերջակետ։ Անշուշտ որ կփրկվեն, որովհետև չկա հնարավորություն այդ ջրի մկրտության։ Կամ այսպիսի մի բան, ամուսինը ահավոր դեմ է իր հավատքին, գաղտնի է Աստծուն պաշտում, անգամ Սուրբ Գիրքը գաղտնի է կարդում նրանից, որովհետև իր դեմ մեծ հարձակում կարող է լինել։ Իսկ եկեղեցի գնալու մասին ընդհանրապես խոսք չկա, արգելված է ու արգելված։ Այդպիսին կփրկվի իր հավատքի հիման վրա, անշուշտ որ կփրկվի։ Երբ որ Տեր Հիսուս գա, նա կհափշտակվի, պատասխանը այո է։ Ամեն բանի հիմքը եւ որոշիչը հավատքն է, ճշմարտապես Տեր Հիսուսի անձի եւ կատարած գործի վրա եղած։ Ուրեմն այսպիսի մի պատմություն լսեցի, անգամ զավեշտական է, մի քույր գրում էր, ասելով, որ ես պարտքեր ունեմ, սակայն ջանում եմ, որ ամեն ամիս այդ պարտքերս վճարեն, որպեսզի օրերից մի օր էլ ազատվեմ։ Եվ իրեն ասել են, որ եթե այս պահին Տեր Հիսուս գա եւ հափշտակությունը տեղի ունենա, դու չես հափշտակվի, որովհետեւ պարտքերը չես տվել։ Փրկությունը հավատքով է, թե պարտքերը տալով չտալով է։ Այդ անձնավորությունը ջանք է անում այդ պարտքերը տալու։ Ուրեմն այդպիսիներին, նրանք ովքեր որ վախ են բերում, ասեք հետիս անցիր եւ այլևս քո գաղափարներով ինձ վախի մեջ չդնես։ Ուրեմն մի շարք օրինակներ քննեցինք, որ ջրի մկրտությունը փրկության հետ որևէ կապ չունի։ Հիմա քննարկում ենք մի այլ օրինակ, մեկը ճշմարիտ հավատք ունի, սակայն ասում է, որ ջրի մկրտությունը կարևոր չէ եւ անգամ մտադիր էլ չեմ մկրտվելու միջև կյանքիս վերջ։ Այսպիսի անձնավորությունը կփրկվի թե ոչ։ Ճշմարիտ հավատք ունի, ինքը հավատում է Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ։ Ինքը կփրկվի, բայց Քրիստոսի ատյանի առջև համայն սուրբերի ներկայությամբ Տերը նրան պիտի հանդիմանի իր պատվիրանին հնազանդ չլինելու համար։ Ուրեմն թեև մկրտությունը փրկության հետ կապ չունի, խոսքը ջրի մկրտության մասին է, սակայն որպես պատվիրան մենք այն պիտի կատարենք։ Իսկ նրանք, ովքեր որ ջրի մկրտության հնարավորությունը չունեն, թող սատանան այս հանգամանքով նրան չվախեցնի։ Աղոթեն, որ Աստված առիթ հանի։ Եթե այդ առիթը չեղավ, իրենք իրենց հավատքի հիման վրա պիտի փրկվեն։ Շատերին հետաքրող մի հանգամանք էլ եկեք քննենք։ Կորինթացիներին գրած առաջին նամակի 15-րդ գլուխ 29 համար։ Եթե չչափազանցնեմ, գոնե
մի 10 հոգիներ այս հարցումը տվել են։ Ուրեմն առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 29 համար։ Ապա թե ոչ, ինչ պիտի ինեն անոնք, որ մեռելների համար կմկրտվին, եթե մեռելները բնավ հարություն չեն առնել։ Ահա, ինչ է սա նշանակում, ուրեմն մեռածների համար էլ պիտի մկրտվեն։ 15-րդ գլուխը ամբողջությամբ մեռելների հարության մասին էր։ Եվ նախնական եկեղեցում, քանի որ ոմանք ննջել էին առանց ջրի մկրտության, իրենց ճանաչողները, որպեսզի մյուսներին էլ ուրեմն ի հայտ դարձնեն այդ անձնավորությունների հավատքի մասին, այսինքն այդ հավատքի հասարակած վկայությունը, նրանց համար մկրտվել էին։ Արդյոք այս օրինակը կարող է նախադեպ դառնալ, որ մարդիկ ասեն, որ վերջ, մենք էլ մեռելների համար մկրտվում ենք։ Նախադեպ է, եղած մի օրինակ է առաջին նախնական եկեղեցուց, եւ բոլորովին էլ պետքություն չկա այդ բան անելու, որովհետեւ ննջեցյալների համար այլևս որևէ բան տարբերություն չի անում։ Եբրայեցիս 9-րդ գլուխ 27 համար։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան է գալիս։ Հավատացյալի փրկությունը ջրի մկրտության հետ որևէ կապ չունի։ Փրկությունը հավատքով է միմիայն, սակայն ջրի մկրտություն կատարում ենք որպես հասարակած հավատքի ներկայությունը մարդկանց առջև, Աստծո առջև եւ այն Հիսուսի պատվիրանի իրագործում է նշանակում։ Եկեք մեր այսօրվա նյութը ավարտենք Հռոմեացիներին գրած նամակի մի շարք համարներով, որտեղ եւս բացահայտորեն կարող ենք ասել, ուղղակի ճչում է այնքան բացահայտ է այս գրվածը, որ փրկությունը հավատքով է։ Հռոմեացիս 10-րդ գլուխ 9-ից 13 համարները։ Վասնզի, եթե քո բերանովդ Հիսուսին Տեր խոստովանես եւ քո սրտիդ մեջ հավատաց, որ Աստված նրան մեռելներից հարուցանեց, պիտի փրկվես։ Վասնզի սրտով կհավատա մեկը արդարանալու համար ու բերանով կխոստովանի փրկվելու համար։ Քանզի գիրքը կսե ամեն ով որ նրան հավատա պիտի չամաչի։ Վասնզի խտրություն չկա հրեային եւ հույնին միջև, վասնզի ամենքի Տերը նույնն է, որ առատությամբ կհատուցանի անոնց, որոնք իրեն կկանչեն։ Քանզի ով որ Տիրոջ անունը կանչե, անկեղծ սրտով պիտի փրկվի։ Ուրեմն սրտով հավատա եւ շարունակիր հավատալ միջև քո կյանքիդ վերջ, կամ միջև շորտքաթը, Տեր Հիսուս հայտնվում է եւ հափշտակությամբ վեր ենք առնվում եւ հավիտյան իր հետ ենք լինում։ Մի պարագա, որ մեր սրտի մեծագույն փափագն է, որ սպասում ենք եւ խնդրում ենք եւ Աստված ասում է. Իմ ձեռքերից գործերի համար պատվեր տվեք։ Ինչ ենք պատվիրում։ Այս օրերի մեջ, քանի որ Արցախի ամբողջ սահմանագծով թշնամին շրջապատել է եւ հարձակվում է ամբողջ Արցախի վրա եւ վաղը չգիտենք ինչ կարող է պատահել նաեւ Հայաստանի հետ, մենք բոլորս մեկ աղաղակում ենք ասելով. Տեր, ողորմի մեր ժողովրդին, Տեր քո պաշտպանությունդ մեր զինվորներին։ Այսօրվա օրհասական պահանջը այն է, որ Տիրոջ առջև մենք ներկայացնում ենք։ Եվ նաև խնդրում ենք մեր Տիրոջ ասելով. Երկնավոր Հայր, շուտով ղրկի մեր փրկչին։ Եվ նրանք, ովքեր որ լսում են, ինչ են ասում, ամեն, շուտով եկուր Տեր Հիսուս, Մանանաթա, Տերը շուտով պիտի գա։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։